Ադրբեջանը վերջին մեկ շաբաթվա ընթացքում մշտապես կեղծ տեղեկություններ տարածելով հենք է ստեղծում իր սատրիչ գործողությունները իբրև հայկական կողմի նախահարցագործողություններ ներկայացնելու համար։ Ազգային ժողով կառավարության հարցոպատասխանի ժամանակ այս մասին հայտարարեց պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, հանդրադառնալով սահմանային լարվածության և երազխում օտարերկրյա ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղղությամբ կրակոցներին, որի հետևանքով վիրավորվել է Հնդկաստանի երկու քաղաքացի։ Նախարարի խոսքով այս ամենի պատճառը ադրբեջանական կողմի նպատակներն են ի ցույց դնելու, թե հայկական կողմը որոշակի ագրեսիվ գործողությունների միտում ունի։ Հայկական կողմը մեր իսկ հնչեցրած բոլոր հայտարարությունների համապատասխան բանակցությունների սեղանի շուրջ շարունակելու է առաջնորդել խաղաղության օրակարգը, իհարկե նաև պաշտպանելով մեր երկրի սուվերեն տարածքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ անդրադարձավ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանի հարցազրույցներից մեկին, որտեղ պատգամավորն ասել է, թե այս վարչապետին պաշտոնականնելու համար անհրաժեշտ է քաղաքական 100 մահապարտ, որոնք իրենց նպատակների համար պատրաստ կլինեն գնալու մինչև վերջ։ Աղվան Վարդանյանի այս հայտարարությամբ պետք է զբաղվի գլխավոր դատախազությունը, համոզված է վարչապետը։ Նա հույս ունի, որ այդ մահապարտների ցանկում կլինի նաև 44-օրյա պատերազմի դասալիքների հատուկ ստորաբաժանում։ Բոլոր նրանք, ովքեր օրենքի գիծը կա, կը հատեն, ուրեմն օրենքով նախատեսված ուղիներով կգտնեն իրենց տեղը այս կյանքում։ Այդ հայտարարությունից բխող Արցախում հնարավոր վտանգների մասին պատգամավորների մտահոգություններին արձագանքելով վարչապետն ասաց, որ Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի վերաբերյալ առաջիկայում քննարկում կլինի, այդ թվում քննի Չանձնաժողովում։ Եթե տենց մահապարտների ջոկատներ կազմող էին, իրենք են ընդունել են սկզբունքները, որոնցով Լեռնային Ղարաբաղը ճանաչել են Ադրբեջանի մաս։ Ուրիշ բան ճանաչել են դրսում, ներսում ուր եկել, ուր էլի գնացել են դրսում, ճանաչել են, ներսում եկել են, մահապարտ ջոկատներ են կազմել, իսկ այդ մահապարտ ջոկատները ձեր նշած մարդու նման նախարարական կաբինետներում նստած զբաղված են եղել բոլորովին այլ խնդիրների լուծմամբ։ Ներքաղաքական խնդիրներից անցնելով արտաքին քաղաքականությանն ու այս համատեքստում մասնավորապես անվտանգային հարցերին, արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ նշեց, որ Հայաստանը մեծապես շահագրգռված է տարածաշրջանում տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմամբ, որոնք պետք է բացվեն հավասարության և փոխադարձության հիման վրա։ Իմ տպավորությունը, մասնավոր գուցե սուբյեկտիվ տպավորությունը այն է, որ որոշակի առաջընթաց կա, հատկապես պարոն Գրիգորյանի վերջին հանդիպումների շրջանում, բայց վերջնական արդյունք դեռևս չունենք և առայժմ ցավոք սրտի չենք կարող հանրայնացնել դրանց բացակայության պատճառով, բայց կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը ինքը մեծապես շահագրգռված է այդ ենթակառուցվածքների վերագործարկմամբ, այդ թվում եւ հենց Թուրքիայի նախագահի մեջ բերած կոնտեքստում Պեկին, Լոնդոն կամ որևէ այլ լոգիստիկ անցումների մաս կազմելու համար։ Ինչ վերաբերում է խաղաղության պայմանագրի վերաբերյալ ընթացող ակտիվ բանակցություններին զուգահեռ սահմանին Ադրբեջանի կողմից պարբերաբար հրահրվող սադրանքներին, ապա արտգործնախարարը նշեց, այդ կերպ Բաքուն փորձում է ուժի կամ ուժի սպառնալիքի գործադրմամբ խաթարել բանակցային գործընթացը։ Սա առաջին դրսևորումը չի, վստահ եմ նաև վերջին դրսևորումը չի։ Այլ հարց, որ մենք այսպիսի վարքագծի նկատմամբ և մենք Հայաստանի Հանրապետությունը և նաև միջազգային հանրությունը պետք է շատ կտրուկ դիսկավորվի, կամ մենք բանակցում ենք բարի կամքով, ինչպես ընդունված է ասվել, հանգելու, գտնելու փոխադարձ ընդունելի լուծումներ, կամ եթե ուժի գործադրմամբ է, ապա այսպիսի քաղաքականությունը մեզ համար առնվազն անընդունելի է, հուսով ենք նաև միջազգային հանրության համար անընդունելի է։ Միրզոյանի խոսքով միջազգայինորեն ճանաչված սահմանները պետք է մնան անխախտելի, պետք է վերականգնվի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, իսկ այս հարցում ըստ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի խիստ անհրաժեշտ է միջազգային հանրության ակտիվ ներգրավվածությունն ու դերակատարումը։ Կրկնում եմ, այդ գործելավուճը մեզ համար անընդունելի է, պետք է անընդունելի լինի նաև միջազգային հանրության համար, և այստեղ ուզում եմ հավելել, որ ուշագրավ է, որ այսօր այդ ձեր նշած վայր երաշխի այդ հատված մեկնել է Եվրոպական Միության մշտադիտարկման առաքելությունը, վաղը մեր հրավիրով ընտեղ ներկա գտնվեն նաև Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված
միջազգային դիվանագիտական ներկայացուցիչներ, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ եւ հարցան շուշտ կպահենք նրանց ուշադրության կենտրոնում։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։